է անցկացրել երեկվանից Ոնց է վիճակը։ Ջան, այսօր առավոտյան եմ այցելել իրեն, այսօր առավոտյան եմ այցելել, գլխացավեր ուներ, գանգատներ ուներ, շատ կարճ եմ իրեն կարողացել, ինքը փորձել եմ չանհանգստացնեմ հնարավորինս, ասեց անդադ ուզում եմ քնեմ, թող դուրս եմ եկել, էս է վիճակը, պալատում է, այո, պալատում։ Կարողանում է նստել։ Չէ, չէ, որովհետև գլխապտույտներ ունի։ Բժշկական փաստաթղթերը ստացվեցին։ Ես հիմա չեմ հրապարակի, բժշկական փաստաթղթերը ստացել ենք, նաև ուղարկել ենք օրինակները վերաքննիչ քրեական դատարան, քանի որ սպասվում է, որ դատարանը պետք է նաև այսօր, կարծում եմ, վարույթ ընդունելու մասին որոշում և որոշման հրապարակման օր պետք է նշանակի։ Մենք ակնկալում ենք, որ դատարանը գոնե թե այս բացառիկ հանգամանքները հաշվի առնելով շտապողականություն կդրսևորի։ Գրավոր է քննելու, այսինքն։ Կարծում եմ, այո։ Մենք չենք միջնորդել բանավորի, ոնց կորոշի դատարանը։ Ես չեմ ուզում հրապարակեմ բժշկական փաստաթղթերը, ամեն դեպքում բժշկական դիագնոզի։ Մտահոգիչ։ Այո, մտահոգիչ։ Ուղղակի այդքան։ Ոչ, Դավիթը լավ չի, ժողովուրդ ջան։ Դավիթը լավ չի։ Կալանքի տակ պահելուն բժիշկը չի կարող հիմա ուղղակի դրան անդրադառնա։ Կան հիվանդություններ, որոնք արդեն դա իրավական տիրույթ է, հա, արդեն մենք պետք է մենք Նախարարությունից ստացաք արձագանք նրա։ Դեռ չենք ստացել։ Դեռ չենք ստացել, ինչ որ գործողություններ ընթացակարգային իրականացվում են, թե դրանք որքանով են արդյունավետ եւ ինչ կլինի հետագա պատկերը, լրացուցիչ ձեզ կասենք, որտեղ մենք դեռ սպասում ենք։ Մեր համար հիմա այս պահին առաջնայինը իր կյանքի եւ առողջության իրավունքն է։ Անդրեասյանը ասում էր, մենք պատշաճ կքննարկենք եւ կարձագանքենք։ Դե սպասում ենք։ Արդյոք հրատապ այս խնդիրը այդպես պետք է քննարկվի։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, ուղղակի նայեք, պաշտպանական կողմը հիմա այս պահին կա առաջնային խնդիր եւ կա երկրորդային։ Հիմա այս պահին մեզ համար առաջնային խնդիրը դա իր կյանքի եւ առողջության խնդիրն է։ Այսինքն հետո կրթության իրավունքին կանդրադառնանք արդեն։ Հերթական ակցիան է, այս մեկից ինչ ակնկալություն է, եթե նրանք արձագանք չեն ստացել։ Ես էս թողնում եմ, ակցիան մենք չենք կազմակերպել, գիտեք, աղջիկներն են կազմակերպել, հենց ի սկզբանե հայտարարել են, որ ապաքաղաքական։ Ես հույս ունեմ, որ լսելի կդառնան, որ կլսեն, ի վերջո լսելի կդառնան, այո։ Լսելին բացի, բայց կլինի, որ Դավիթին ընդհանրապես ազատ արձակեն հաշվի Հիմքերը իհարկե առկա են, այ թե կանեն, թե չեն անի, թողնենք իրենց։ Ես չեմ կարող ասել, դուք հասկանում եք, ասենք, եթե ինձ եք հարցնում, չէ, ես ի սկզբանե ասում եմ Դավիթը չպիտի կալանավորվեր, որովհետև չկար դրա հիմքերը։ Տիկին Մարտիրոսյան, գլխավոր դատախազության ուղարկված նամակը անցած շաբաթվա պատասխան ունեք։ Չէ, չունենք դեռ ոչ մի բան։ Ընթացակարգային այնտեղ կարծեմ ուղարկել էին կենտրոն դատախազություն, սենց դեռ որևէ պատասխան չունենք։ Բայց դուք ակնկալում եք Աննա Վարդապետյանի որոշումը, ճիշտ է։ Իհարկե, դիմել ենք իրեն։ Եվ Աննա Վարդապետյանը ուներ այդ իրավասությունը Բայց ինքը ուղարկել է կենտրոնի դատախազություն։ Կարծեմ Հարամին են պատասխանել, ճիշտն ասած, ոնց որ ընթացակարգային, սենց քննարկման փուլում է։ Բայց ուղարկել է դատախազություն, որ այնտեղ ինչ անեն։ Քննարկեն, պատասխանեն, դեռ չենք ստացել, ժողովուրդ ջան։ Ոչինչ չենք ստացել, որոշում չունենք։ Մարդու իրավունքների պաշտպանը եւս պարբերաբար անդրադառնում է այս թեմային եւ նշել էր վերջին անգամ, որ իր հենց իր միջամտությամբ է եղել, ինչ եղել է, որ Կներեք, ինչն է եղել իր միջամտությամբ, որ օրինակ վերցնենք, որ իր միջամտությամբ քննչական կոմիտեի դռները բացվեցին, մենք կարողացանք ներս մտնել, կամ իր միջամտությամբ եղավ, որ 1 ժամ 20 րոպե անց մենք կարողացանք բարձրանալ բերման ենթարկվողների մոտ։ Ես չեմ կարող եւ չեմ ցանկանում մեկնաբանել այդ հայտարարությունը, որովհետեւ իրականում ես տենց էլ չհասկացա, ինչ էր ինքը ուզում ասել։ Եթե միջամտությունը դա է, կներեք, էլի։ Այդ այնքան բացահայտ էր, հա, այդ օրը առաջին օրը հենց առաջին պահից ես բարձրաձայնել եմ անընդհատ այդ ահազանգերը, որ խնդրում եմ ապահովեք, դա անհապաղն է, որ մենք կարողանանք լինել իրենց մոտ։ Չեմ կարող ասեմ, այդ իրեն տվեք այդ հարցը, չեմ կարող ասել։ Մի հարց էլ, որևէ միջազգային կազմակերպության փաստաբանական խումբը դիմել է այս հարցով։ Այս հարցով։ Չէ, դեռ որևէ դիմել ենք, միջազգային կառույցներին դիմել ենք, գիտեք, ակցիաներով էլ ենք դիմել, մենք չենք դիմել։ Այս պահին որևէ, այս պահին չեմ ուզում դրան անդրադառնամ եւ բացեմ մեր խաղաքարտերը, ժողովուրդ ջան։ Առավոտյան եմ եղել, ես արդեն ասեցի, գանգատներ ուներ, նույն վիճակն էր, անկողնային վիճակում էր, գլխացավերով։ Միքայելի մոտ շատ ծանր հիմա հոգեբանական վիճակ է, բացի առողջականը, որը մենք ուղղակի չենք անդրադառնում, որովհետև էլի եմ ասում, առաջնային այս պահին Դավիթն է, բայց գիտեք, երկվորյակ եղբայրներ են, շատ ծանր հոգեբանական վիճակում է հիմա Միքայելը։ Միքայելի համար են իր աղոթքներով ինքը իր եղբոր կողքին։ Այսքան բան։ Այսքան։ Շուտ։